քննիչ հանձնաժողով, որը վերաբերում է դատարաններում գործերի բաշխման, որը իրականացվում է, վստահ եմ շատերը հիշում են ձեռով թե ձեռքով լրջագույն բանավեճը, բայց որից ոչինչ չփոխվեց։ Մենք ապրում ենք մի իրականության մեջ, որ մինչ օրս Հայաստանի Հանրապետությունում, երբ 2013-14 թվականից ներդրվել էր գործերի պատահականության սկզբունքով մակագրման համակարգը, որը իրականացվում էր համակարգչի միջոցով, մինչ օրս չի աշխատում։ Մինչ օրս։ Եվ բոլոր քաղաքական հետաքրքրություն, քաղաքական շահագրգռվածություն, քաղաքական բաղադրիչ ունեցող գործերով մենք տեսնում ենք, թե ինչպես է ստացվում, որ միշտ մակագրվում են կոնկրետ դատավորների։ Կանդրադառնամ նաև դրան իմ խոսքում։ Երկրորդ բաղադրիչը վերաբերում է կարգապահական պատասխանատվության վարույթներին, թե այդ ինչպես է ստացվում, որ արդարադատության նախարարությունը կարգապահական վարույթներ է հարուցում բացառապես այնպիսի դատավորների նկատմամբ, որոնք վայելում են հանրային և մասնագիտական հանրույթի վստահությունը։ Բայց այն դատավորները, որոնք որևէ կերպ նման վստահություն չունեն, երբևէ կարգապահական պատասխանատվության տիրույթում չեն հայտնվում։ Այդ ինչպես է, որ արդարադատության նախարարությունը նման վարքագիծ է դրսևորում։ Դուք տեղյակ եք, որ այս քննիչ հանձնաժողովի կազմի վերաբերյալ որոշումը ազգային ժողովը չընդունեց, որն ի դեպ միմիայն ողջունելի է այդ տեսանկյունից, որովհետև մենք հնարավորություն ունենք զերծ լինելու իշխանական պատգամավորների ներկայությունից։ Շատ անկեղծ լինենք այս հարցում։ Քննիչ հանձնաժողովը իր աշխատանքները իրականացնելու է առանց այդ ազգային ժողովի որոշման։ Քննիչ հանձնաժողովի աշխատանքներին որպես օրենքի տեսանկյունից հրավիրյալի կարգավիճակով մասնակցելու են Հայաստան խմբակցության պատգամավորներ, ինչպես նաև Պատիվ ունեմ խմբակցության պատգամավորներ, մասնավորապես։ Մասնակցելու է Աննա Մկրտչյանը, մասնակցելու է Արթուր Ղազինյանը։ Համոզված եմ նաև գործընկերներիցս Էլին Առը-Վարդանյան, հնարավոր է նաև Արծվիկը Մինասյան ևս մասնակցություն ունենան քննիչ հանձնաժողովի աշխատանքներին։ Քննիչ հանձնաժողովը հենց այսօր արդեն իսկ հասցեագրելու է գրություններ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջհանգիրյանին, խնդրելով, որպեսզի վերջինս ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն ներկայանա ազգային ժողով և պատասխանի այն հարցադրումներին, որը կներկայացվի քննիչ հանձնաժողովի կողմից։ Գրություն է հասցեագրվելու նաև արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանին, որպեսզի վերջինս ևս ներկայանա ազգային ժողով, պատասխանի քննիչ հանձնաժողովի հարցերին։ Գրություններ կհասցեագրվեն նաև մի շարք այլ անձանց, այդ թվում, կարծում եմ, փաստաբանների, որոնք կցանկանան ներկայացնել որոշակի տեղեկություններ ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Ես ձեզ կարող եմ ասել, որ դատարաններում առկա իրավիճակը ուղղակիորեն վերաբերում է նաև Հայաստանի Հանրապետության անվտանգության հետ կապված խնդիրներին։ Վստահ եմ, ձեզ այն շատ շատերը տեղյակ են, թե ինչի համար են Սյունիքի մարզի համայնքի ղեկավարները կամ նախկին ղեկավարները կալանավորված։ Եվ իրենց կալանավորումը ուղղակիորեն ազդում է Հայաստանի Հանրապետության անվտանգության վիճակի վրա։ Սա պարզ է բոլորին, բայց այդ մարդիկ շարունակում են լինել կալանավորված։ Հարց է առաջանում, չէ, ինչպես է ստացվում, որ պատգամավոր Արթուր Սարգսյանը, որին առաջադրված մեղադրանքի և ամբողջ քրեական գործի վաղեմության ժամկետի լրանալուն մնում են շաբաթներ։ Վաղեմության ժամկետը որ լրանում է, մարդը չի կարա կալանավորված լինի։ Բայց Արթուր Սարգսյանին կալանավորում են նորից։ Սիսիանի նախկին համայնքի ղեկավար, նույն Արթուր Սարգսյանը, որը կարողացել է ջոկատ կազմել, կարողացել է Սիսիանում շատ կարևոր ռազմավարական, ստրատեգիկ նշանակության դիրքեր պահել։ Ի տարբերություն այս մարդկանց, որոնք բացառապես մեկ հարցում են հմուտ՝ հանձնելու, նահանջելու և զիջելու։ Հիմա Արթուր Սարգսյանը կարողանում էր դա անել։ Արթուր Սարգսյանը ունի մեծ հեղինակություն Սիսիանում և ոչ միայն։ Արթուր Սարգսյանին կալանավորողն է, գիտեք ով է։ Այն մարդը, որի պատճառով ես մեծ ցավ եմ ապրում, բայց հնարավոր է նման իրավիճակի էլ գանք, հասնենք, որ իրավաբաններով մենք, չգիտեմ ինչ անենք, դիպլոմները մեր ճղենք միգուցե, որ մենք ունենք նույն դիպլոմից, որ ունի Արմեն Դանիելյանը։ Արմեն Դանիելյանը դատավոր համարվելով կարողանում է մարդ կալանավորի, բայց ի դեպ հարց է առաջանում, այլ բան կարողանում անի, թե ոչ։ Ես մի անգամ պատմեցի այդ պատմությունը, ևս մեկ անգամ ձեզ էլ պատմեմ, տեղեկացած լինեք ուղղակի։ Փաստաբանները, որոնք երկար տարիների փորձ ունեն, այնպես է ստացվել, Արմեն Դանիելյանն էլ երկար տարիներ է ցավոք սրտի դատական համակարգում է, ասում էին, որ Արմեն Դանիելյանը երբ փողոցով քայլում է, տեսնում է մարդ, ներքին այնպիսի մեծ դիսկոմֆորտի մեջ է հայտնվում, որ մտածում է, որ չէ՞ որ ես կարող էի այս փողոցում գտնվող մարդուն կալանավորած լինեի։ Եվ այդ կալանավորողը կարող է լինեի հենց ես։ Սա է Արմեն Դանիելյանի ֆենոմեն։ Հիմա եկեք մի հատ օրինակ, այս քննիչ հանձնաժողովի շրջանակներում հասկանանք, ոնց է ստացվում, որ գործերի բաշխման համակարգը չի աշխատում, կորոնավիրուսով հիվանդ Արմեն Դանիելյանին գործեր են մակագրում, ու հերիք չի, մակագրում են, մի հատ էլ դրանից հետո Արմեն Դանիելյանն էլ անում այն, ինչ ինքը կարում է։ Այդ ոնց է ստացվում, որ հենց իրան են մակագրում։ Վերաքննիչ քրեական դատարան ուրիշ դատավոր չկա։ Են կարելի ասել, ինչպես հայտնի ասացվածքն է կամ ուրիշ հերոսի անուն դուք չգիտեք։ Մենակ Արմեն Դանիելյանն է վերաքննիչ քրեական դատարանում։ Եկեք հասկանանք, էլի։ Եվ զուգահեռ ուրիշ բան էլ հասկանանք։ Փաստաբանական ամբողջ համայնքը տարիներ ի վեր խոսում է, որ Արմեն Դանիելյանը իրավունքի հետ առնչություն չունի։ Այդ ոնց է ստացվում, որ մի հատ կարգապահական վարույթ իրա նկատմամբ չկա։ Այդ ոնց է ստացվում, որ մի հատ կարգապահական վարույթ Մնացական Մարտիրոսյանի նկատմամբ չկա։ Այդ ոնց է ստացվում, որ բոլոր այն դատավորները, որոնք միայն մարդկանց իրավունք են կարում խախտեն, իրանց նկատմամբ կարգապահական վարույթ չկա։ Այդ ո՞րն է այդ սկզբունքը, եկեք մենք է հասկանանք։ Կարող է դա է աշխարհի ամենալավ սկզբունքը, հա։ Չէ՞ որ սա ժողովրդավարության բաստիոնի մասին ենք մենք խոսում։ Հետևաբար, հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ ձեզ, որ առաջիկայում նաև հենց քննիչ հանձնաժողովի աշխատանքները այդ ֆորմատով է կիրականացվեն։ Տեսնենք, համապատասխան պաշտոնատար անձինք կներկայանան ազգային ժողով, թե ոչ։ Այնուհետև կարող եմ ասել, որ քննիչ հանձնաժողովը իր գործունեության ավարտին ներկայացնելու է զեկույց ստեղծված իրավիճակի վերաբերյալ եւ թվարկածս խնդիրների վերաբերյալ։ Մենք բոլոր դեպքերում ինչի համար ենք նաև գրությունը ներկայացնելու նշված մարմիններին, որպեսզի իրենց դիրքորոշումը եւս ներկայացնենք զեկույցում։ Այսինքն այնպես, ինչպես բնորոշ է ցանկացած մի զեկույցի, որը ներկայացնում է երկու կողմերի դիրքորոշումներ, այնուհետև հանգում է հետևության։ Իհարկե, հետևությունը շատ շատերի համար է ակնհայտ, բայց գոյություն ունեն պրոցեդուրաներ, որոնք մենք կցանկանանք պահպանել այս տեսանկյունից։ Խոսքը փոխանցեմ գործընկերոջս Տիկին Մկրտչյանին։ Շնորհակալություն, հետո էլ հարցերին կպատասխանենք։ Շնորհակալ եմ, հարգելի հայրենակիցներ, շարունակելով գործընկերոջս պարոն Վարդևանյանի խոսքը, ուզում եմ խոսել այն իրավական դեֆիցիտի մասին, որը այսօր Հայաստանի Հանրապետությունում կա, ինչը իմ կարծիքով հենց հիմնավորում է հանդիսանում այն հանգամանքի, որ այս քննիչ հանձնաժողովը, չնայած այն բանին, որ իշխող մեծամասնության խմբակը ամեն կերպ արգելափակում է դրա աշխատանքները, այնուամենայնիվ այն շատ օրհասական է եւ մեզ խիստ անհրաժեշտ։ Ես ուզում եմ անկեղծ ասել, եթե 2-3 տարի առաջ կխոսեի իրավական ինչ որ գործընթացներում առկա դեֆիցիտի մասին, ես հիմա ուղղակիորեն կարող եմ շատ մի քանի օրինակ ապացույցներ բերելով շատ հստակ պնդել, որ իրավական որևէ գործընթաց այսօր Հայաստանի Հանրապետությունում չունի օրինականության հենք եւ չկա ուղղակի մի գործընթաց, որը ուղղորդված չէ, որը չի կարգավորվում կոնկրետ իշխանության ճյուղի կողմից։ Եւ եթե ավելի անկեղծ ասեմ, ոչ թե իշխանության ճյուղի, այլ կոնկրետ անձի կողմից, որովհետեւ կա գծված հստակ սխեմա, կազմակերպված սխեմա, որը այսօր Հայաստանի Հանրապետությունում ընդունված է անվանել արդարադատության իրականացում։ Եթե ես այդ սխեման մի քիչ պատկերավոր փորձեմ բացել, կա իրավապահ համակարգ, ձևով, բայց ոչ բովանդակությամբ իրավական համակարգ, որը ստանում է հստակ անուն, անուն ստանում է սկզբից իշխանությունը զավթածից միայն, իսկ վերջին մեկ տարում արդեն նաև անհայրենիք դավաճանից, ստանալով անուն, սկսում է հավաքել այդ մարդու հետ կապված անհրաժեշտ փաստաթղթաշրջանառություն, այսպես ասեմ։ Այդ անհրաժեշտ փաստաթղթաշրջանառության մեջ մտնում են ինչպես տարատեսակ փաստական հանգամանքներ, չճշտված, չկողմնորոշված, ինչ որ մի համախումբ պետք է լինի փաստաթղթերի, որոնք սրանք անվանում են մեղադրանք կամ անվանում են ինչ որ իրավական հենք ունեցող փաստական տվյալներ։ Այդ իրավապահ համակարգի ձևը ապահովում են կոնկրետ մարդիկ, չգիտեմ, Սասուն, Վահե, ով ունենք այնտեղ էլ, ունենք Արտուրը եւ այս մարդիկ, ովքեր ըստ Արգիշտին, ովքեր ստանալով այդ անուն հրահանգը կարողանում են ապահովել այդ փաստաթղթաշրջանառությունը։ Անպայման այդ ընթացքում գտնվում է ինչ որ մի Սիլվա, որը բնականաբար ունի կապ ցանկացած քրեական օրենսգրքում առկա տարբեր գլուխներում եւ տարաբնույթ հանցագործությունների հետ կապված փաստագրված տվյալներ։ Պարոն Վարդևանյանը նշեց, որ բացի Արմեն Դանիելյանից ուրիշ հերոսի անուն չգիտեն, մինչ դատական վարույթում էլ այդ հերոսը Սիլվան է, ամեն դեպքում, ամեն տեղ, ամեն գործընթաց ունի իր հերոսին մեր օրերում, եւ այդ հերոսի շուրջ սկսվում է հյուսվել այդ քրեական գործը, լռելյայն համաձայնությամբ նաեւ կամ միգուցե նաեւ բարձրակոչ համաձայնությամբ դատախազության, եւ ինչ խնդիր էր առաջ գալիս այս իշխանազավթների մոտ, առաջ էր գալիս դատական համակարգում հնարավոր դիմադրությունը կոտրելու հանգամանքը հաղթահարելու փաստը։ Եւ դրա համար իհարկե պետք է գտնվեին մարդիկ, գործընթացներ եւ գործողություններ, որոնք պիտի ջարդեին այդ դիմադրությունը։ Այդ դիմադրությունը ջարդվեց 2.5-3 տարի առաջ, մենք շատ քիչ ենք սրա մասին սկսել խոսել, բայց ինձ թվում է սա այն ամենակարևոր հանգամանքներից մեկն է, որը հենց այս փլուզման եւ իրավական դեֆիցիտի առաջ մեզ բոլորիս կանգնեցրեց, դա դատարանների շրջափակման գործընթացն էր, որը շատ հստակ ազդակ էր բոլոր այն դատավորներին, ովքեր կփորձեն չբավարարել Նիկոլի ստացած հրահանգները եւ իր ցանկությունները։ 2.5-3 տարի առաջ այդ նույն ժամանակամիջոցում Նիկոլը հայտարարում էր իր այդ 100 փաստերի մեջ ակնհայտ է ինչ որ հաջողություններ էր փորձում արձանագրել, նշում էր, որ տվել է հնարավորություն արդար եւ ազատ դատարանների գործունեություն իրականացնելուն։ Սա ասում էր այն անձնավորությունը, ում վերաբերյալ, հիշեցնեմ, արդեն կային ձայնագրություններ, թե ինքը ինչպես է շահագրգիռ որոշ քրեական գործերին ուշի ուշով հետևում եւ հրահանգներ տալիս, արդեն իր հրահանգով ուղղակի դատարանների մուտքերի շրջափակում էր տեղի ունեցել եւ բոլորս ականատես էինք եղել, թե ինչպես դատավորին կարող են պատուհանից դուրս շպրտել եւ որևէ ոստիկան ոչինչ չանի դրա հետ կապված եւ որևէ իրավական պրոցեսի հիմք անգամ չհանդիսանա այդ խայտառակ հանգամանքը։ Եւ մենք այս ժամանակամիջոցում արդեն փաստաբանների բացահայտումներից պարզել ենք, որ գոյություն ունի օգնական, էլի մի հերոս, պարոն Վարդևանյան, Աննա Վարդապետյանը, ով ուղղակի քննիչների քննիչ է աշխատում այս երկրում, ինքը բոլոր մեղադրական շաբլոնները ունի, փաստական հանգամանքները ունի ու քննիչներին ընդամենը մնում է ստանալ իրենից այդ բաղձալի մեյլը, ստորագրել եւ ուղարկել դատարան։ Այսպիսին էր այն իրականությունը եւ այսպիսին է այն իրականությունը, որը հիմա Հայաստանի Հանրապետությունում Նիկոլը եւ իր խմբակը սովոր են անվանել արդարադատություն, որը որևէ ընդհանուր կապ չունի արդարության եւ արդարադատության հետ։ Այս հանգամանքները ուղղակի հիշելով, փաստերը հիշելով, առանց լրացուցիչ եզրակացություններ կատարելու, հնարավոր է հասկանալ, թե ինչի քննիչ հանձնաժողով, որը պիտի զբաղվի իրավականության ու օրինականության հարցերով ազգային ժողովում, պետք չէ այստեղ գտնվող մեծամասնության ներկայացուցիչներին։ Բայց ինչպես պարոն Վարդևանյանը նշեց, սա մեզ համար խոչընդոտ չի լինելու բացահայտելու կամ նվազագույնը փորձելու բացահայտել այն հարցերը եւ ստանալու դրանց պատասխանները, թե ինչ է կատարվում այսօր դատական համակարգում, եւ մենք ամեն անգամ, երբ որ ասում ենք էլեկտրոնային մակագրման համակարգ, տպավորություն է, որ ինքը խիստ մասնագիտական ինչ-որ գործընթաց է իրենից ենթադրում ու քաղաքացիների հանրության մոտ տպավորություն է ստեղծում, որ իրենց համար սա էական նշանակություն չունեցող փաստական տվյալ է ընդամենը։ Բայց ես ուզում եմ ասել այն մասին, որ սա յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ուղղակի վերաբերվում է։ Խոսքը նրա մասին է, որ հիմա Հայաստանի Հանրապետության արդարադատություն չակերտավոր իհարկե կոչվածը իրականացվում է հետևյալ կերպ. քրեական կամ ոչ միայն քրեական գործի ուսումնասիրությունը իրենից ենթադրում է կոնկրետ դատավորին մակագրման հնարավորություն, այսինքն ձեր անուն ազգանունը կարդալով այսօր իշխանության ղեկին նստած մարդիկ կարող են իրականացնել կոնկրետ մակագրումներ, ընտրել թե որ դատավորն է հարմար ձեզ համար եւ բացառելով այն համակարգչային օբյեկտիվությունը, անկողմնակալությունը, որը ներդրված էր մի քանի տարի առաջ, մինչեւ այս անվերջանալի քննչական գործողությունը, որը կոչվում է ուղղակի դատարանների էլեկտրոնային համակարգերի ամրագրումը եւ բաշխումը։ Եվս մեկ անգամ ուզում եմ նշել, որ այն բոլոր հանգամանքները, որոնք կարող են հիմք հանդիսանալ քննիչ հանձնաժողովի եզրակացության ամբողջականության ապահովմանը մենք փորձելու ենք վերհանել, եւ ես նորից եմ կրկնում, որ 2-3 տարի առաջ դեռևս մեր արդարադատության եւ դատական համակարգի հետ տեղի ունեցող իրադարձությունները, որոնք ուղղորդվում էին լայվերով, ես անջատ չեմ դիտարկում այն բոլոր գործողություններից եւ այն խայտառակ իրավական վիճակից, որը հիմա կա մեր երկրում, եւ դրանց պատճառահետևանքային կապը եւս փորձելու ենք բացահայտել։ Շնորհակալ եմ։ Ես իհարկե հարցեր շատ ունեմ, բայց ես կփորձեմ քաղաքացիներին մեր միջոցով, քաղաքացիների հարցերին անդրադառնալ, որոնք մեր միջոցով փորձել են ձեզ փոխանցել։ Առաջինը, եթե կարելի է, ես մամուլը ցիտեմ, Սերժ Սարգսյանի վրա, այսպես ասած, մեղադրանք կարող դատավորի հետ կապված, բավականին ուշագրավ հրապարակում է արել մեր գործընկերներից մեկը, որ օրինակ հակակոռուպցիոն, այսինքն նորաստեղծ հակակոռուպցիոն կոմիտեի երրորդ վարչության պետ Հրաչյա Մուշեղյանը, ով այլևս Սերժ Սարգսյանին, նախագահ Սերժ Սարգսյանին ներգրավել է Սիլվայի գործով, այդ հայտնի գործով որպես մեղադրյալ, այսինքն կարգավիճակ է փոխվել 3 տարի անց։ Այս անձի կարողություններն է փորփրել իմ գործընկերը եւ օրինակ հայտնաբերել է, որ նա հայտարարագրել է 6 հողամաս, 19-ից 20 թվականների հայտարարագրի մասին է խոսքը։ Լուրջ դրամական միջոցներ, օրինակ 39 միլիոն դրամ կանխիկ գումարի մասին է խոսքը, եւ պարզվում է նրա ընտանիքի անդամի հայտարարագրում նշվում է 19 թվականի հայտարարագրում խաղատներում եւ շահումներով խաղերում ստացած եկամուտ 5420 ամերիկյան դոլարի չափ։ Եւ ենթադրվում է, որ սա բուքմեյքերական ընկերության հետ կոնտակտով ստացած եկամուտ է։ Այսինքն մենք ունենք դատավոր, որը կազինո է խաղում կամ, ասենք, վիվառո է խաղում։ Քննիչ, ներողություն եմ խնդրում։ Նախ սրան անդրադառնաք, եւ ինչպես է, որ չի արձագանքում սրան իշխանությունը։ Հիմա թիմ ընտրություններ են, ես անձամբ նկարահանել եմ այն դպրոցի, որտեղ ես սովորել եմ, տնօրենին, որը խոստովանում է, որ Արարատի մարզպետի տեղակալը իրեն կանչել եւ պարտադրել է հրաժարական տալ եւ հեռանալ դպրոցից, որովհետեւ, օրինակ, չի համաձայնել, նախ պարտադրել են, պետք է աշխատես Գարիկ Սարգսյանի համար, խոսքը, ինչպես մամուլն է ասում, կոկորդիլոսագետ Գարիկ Սարգսյանի մասին է, ով Արարատի նախկին մարզպետն էր եւ հիմա պետգույքի գլխավոր կառավարիչն է։ Այս բարձր պաշտոնյայի համար պետք է աշխատեին եւ չեն աշխատել։ Ստացվում է մյուս բոլորը, ովքեր լռել են եւ նրանց մասին ես չունեմ ազդակներ մարզպետարանից, սա նշանակում է, որ մյուս բոլորը համաձայնել են աշխատել Գարիկ Սարգսյանի համար։ Իսկ դպրոցի տնօրենը, ում ես համոզեցի, որ պատմի, թե կադրերը կան, որ այո, Գարիկ Սարգսյանի համար նրան պարտադրվել է աշխատել, նա իր պաշտոնավարման ժամկետը լրանալուց 3 ամիս առաջ հարկադրաբար ազատման դիմում է գրում եւ նրա փոխարեն նշանակվում է ԺՊ Արարատի ներկայիս մարզպետ Ռազմիկ Թևոնյանի գործարանի հաշվապահի քույրը։ Իհարկե ասում են, այլևս նա հաշվապահ չէ, բայց այս կապը կա, փոխկապակցվածություն է։ Հիմա հարց. մենք ամեն օր այս ապօրինությունները, իմիջիայլոց գործը իբր թե մակագրել են ոստիկանություն, թե ոստիկանությունից մերժում են, ասում են, չկա այդպիսի գործ մեզ մոտ, բայց գլխավոր դատախազությունը, որը Արմեն Չարչյանի համար 8 անգամ մեկ օրում մամլո հաղորդագրություն էր տարածում, այսօր խուսափում է Գարիկ Սարգսյանի հետ առնչվող այդ սկանդալի վերաբերյալ մամլո հաղորդագրություն տարածել, այսինքն գլխավոր դատախազը եւ ոստիկանապետը անձամբ այս գործին տեղյակ են եւ հնարավորինս թաքցնում, քողարկում են եւ մինչեւ գործը քննեն եւ այլն, փորձեն իբր թե բացահայտել, փոխմարզպետը կշարունակի իր տեղում նստած աջակցել Գարիկ Սարգսյանին, մնացած բոլորը մատաղ լինելով կաշխատեն Գարիկ Սարգսյանի համար եւ մենք այսպես կձևավորենք թիմ ընտրություններով իշխանություն։ Հիմա հարցս հետեւյալն է. մենք այս պայմաններում խոսում ենք դատարաններին գործեր մակագրելու մասին, այն պարագայում, երբ դուք գիտեք, պարոն Վարդևանյան, ներկայիս արդարադատության նախարարը ասել է, ափսոս, որ օրենքներ կան, թե չէ մենք 44 դատավորի ցուցակ ունենք, որոնցից կարելի էր հեշտ ազատվել եւ նրանց, այսպես ասած, պատժել։ Հիմա այս պայմաններում մենք ինչպես ենք պատկերացնում, օրինակ, ձեր քննիչ հանձնաժողովի ստեղծումը եւ ընդհանրապես օրենքներով պայքարել մի մարդու դեմ, ով օրենքները ուղղակի չի ճանաչում եւ անում է ինչ ուզում է։ Մենք ունենք դրա ժամանակը։ Հարցի շարունակություն էլի, որպես եթե կարելի է։ Նաև պետաիրավական հանձնաժողովի նախագահն է, կարծեմ, ասել, որ սա դիտարկում է հանձնաժողովի ստեղծումը որպես ազգային ժողովի կողմից միջամտություն քրեական գործերին։ Ըստ էության արդեն գնահատականը տվել է։ Ես նախ շատ շնորհակալ եմ ձեր կողմից հնչեցված փաստերի մասին, փաստերի համար, որոնք ըստ էության հանդիսանում են հիմքը նրա, որ Հայաստանի Հանրապետությունում արդարադատության կոչվածը հիմնված է բացառապես հրահանգավորումների եւ ուղղորդումների վրա։ Հայաստանի Հանրապետության այն 2018 թվականի հեղաշրջումից հետո ձևավորվող միֆը, որ գիտեք, ինձ կասառակերություն չկա, մենք ինչ որ ազնիվ ենք, միգուցե փորձ չունենք, բայց ազնվության գագաթնակետում ենք մեր գտնվում, սա էլի ընդամենը հերթական ստերից մեկն էր, որը Նիկոլ Փաշինյանը հրապարակի հարթակից կարողանում էր լավ կերակրել մեր ժողովրդին։ Ինչ է այստեղ պարզվում։ Պարզվում է, որ նախ այդ անփոխարինելի եւ բազմաֆունկցիոնալ Սիլվաների մասին, ովքեր միշտ հայտնվում են այն պահին, երբ որ անհրաժեշտություն կա պայքարելու մարդկանց դեմ, ովքեր ունեն հայրենիք, մարդկանց դեմ, ովքեր կարող են ցույց տալ դիմադրություն եւ նույնիսկ այն փշրանքները, որ թողել է Նիկոլ Փաշինյանը երկու հայկական պետականությունների ավերումից հետո, դրանցից էլի հաղթանակած պետություն կերտել։ Սա այդ Սիլվաների համակարգված կերպարը ուղղակի, իսկ ինչ վերաբերվում է այդ քրեական գործին, նախագահ Սերժ Սարգսյանի փաստաբանի կողմից էլ շատ մանրամասն ներկայացվեց այն հանգամանքը, որ այդ գործի որպես վկա հարցաքննված պարոն նախագահի հետ կապված որևէ փաստական տվյալ 3 տարվա ընթացքում չի փոխվել։ Պարզապես փոխվել են այս մարդկանց ուղղորդումներն ու եւ հրահանգավորումները, որ այլևս իրենք ինքը պետք է հարցաքննվի ոչ թե որպես վկա, այլ արդեն մեղադրյալի կարգավիճակ պիտի ունենա։ Ընտրվել է այս պահին խափանման միջոց չհեռանալու մասին ստորագրությունը։ Ինչ վերաբերվում է ներկայացված քննիչի ունեցվածքի եւ այդ կասկածելի հայտարարագրման հետ կապված, ես այստեղ ուղղակի ուզում եմ կասկած հայտնել նաեւ այն Նիկոլ Փաշինյանի սիրած արտահայտությունը օդում կախված լուրերի համաձայն, որ այլևս կաշառքները եւ խրախուսումները տրամադրվում են ոչ միայն պարգևավճարների տեսքով, այլ նաեւ կոնկրետ բուքմեյքերական ընկերություններ այցելելով, այդտեղ հաղթանակներ ձևակերպելով եւ այդ հաղթանակներում միգուցե իրենց մատուցած ծառայությունների համար ստացած գումարները վերցնելով, որովհետեւ եթե այս մարդիկ կարողանում են այլևս ձևակերպել պարգևավճարը եւ ընտրատեղամասի մոտ ՔՊ-ականի այսպես մի ամբողջական տրցակ գումարը որպես օգնություն եւ իր համար ուտելիք գնելու ձևակերպում տալ ընդամենը այդ գործողությունները, ինչն է խանգարում իրենց ուղղակի բուքմեյքերական ընկերությունների միջոցով ենթադրաբար ստանալ այդ խրախուսումները, որոնք կոնկրետ գործերի եւ կոնկրետ մեղադրական եզրակացությունների համար են տալիս։ Ինձ ինչ է մնում այստեղ, միայն հույս հայտնել, որ իշխանազավթներին իշխանությունից վռնդելուց հետո իրենց քրեական գործերում կավելանա եւս մի հատոր, որը մանրամասնորեն կքննի ձեր կողմից մեջբերված բուքմեյքերական ընկերությունների այցելությունները, դրանց հաղթանակներում ունեցած այս պաշտոնյաները եւ իրենց փոխկապակցված անձանց ներգրավվածությունը, որը ըստ էության կունենա իր արդար դատաքննությունը, իհարկե հույս ունենանք ոչ Արմեն Դանիելյանների ձեռքով։ Դպրոցի տնօրենների հետ կապված ես մեկ այլ հիշեցում կուզենամ անեմ, երբ մարզպետարաններում կոնկրետ մարզում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից առաջ մարզպետարաններից բաժանվում են օգնություններ ձևակերպելու այն ժամանակամիջոցում, երբ մարզը գտնվում է նախընտրական համայնքային ընտրությունների փուլում, եւ այս փուլում ստանալ որոշակի օգնություններ, դրա վրա աչք փակելով բոլոր հնարավոր իրավապահ մարմինները, տարածքային ընտրական հանձնաժողովները, կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից որևէ արձագանք չէ, այսինքն հարցը դեռևս քննությունն էլ չի, անգամ արձանագրումը փորձում են չիրականացնել, ասելով դե չգիտեմ, մարզպետը կարար տենց բաներ կամ նորմալ է, որ ՔՊ-ականը մի ամբողջ տրցակ գումարով կանգնած է ընտրատեղամասի մոտ կամ իրենց ծառայողական մեքենաներով մարդիկ են տանում բերում։ Ինչն էր այս մարդկանց խանգարում, այդ նույն բանը արել են հունիսի 20-ին, ինչն է այս մարդկանց խանգարում անել դեկտեմբերի 5-ին եւ դրան նախորդած ընտրություններում։ Ասեմ, որ զարմացած եմ, իհարկե ոչ, ասեմ, որ ունենք իրավական լծակներ, այս պահի դրությամբ մենք իրավական լծակներ չունենք, մենք բարձրաձայնումն ենք իրականացնում սրանց, քննիչ հանձնաժողովի կողմից մաքսիմալ փաստագրված եւ իրավական հենք ունեցող տվյալների հավաքագրումը կնպաստի հետագայում այս իշխանազավթների ազատվելու դեպքում, իրավապահ համակարգի մաքրման դեպքում, ուղղակի այս մեր իրականացրած հետազոտություններն ու եզրակացությունները տրամադրել որպես գործի նյութ, որոնք կհանդիսանան պատշաճ քննության առարկա։ Ամեն դեպքում կարող է պաշտոնյան, պետական պաշտոնյան խաղատներում կամ բուքմեյքերական ընկերություններում ստացած եկամուտ հայտարարել։ Դες ինքը կարող է կոնտակտ ունենալ ու փրկող լինի, չէ՞ սա։ Գիտեք, Հայաստանի Հանրապետությունում քրեական գործի այնքան հիմքեր են եղել, ակնհայտ քրեական գործ, ինչ Վարդապետյան Աննայի նկատմամբ եք քրեական գործ տեսել, կամ Նիկոլ Փաշինյանի ձայնագրությունների նկատմամբ եք քրեական գործ տեսել։ Հետևաբար հիմա խոսել քրեական գործի հարուցումից, ես իմ նախաբանում ասացի, որ այսօր քրեական գործը եւ արդարադատությունը Հայաստանի Հանրապետությունում բացառապես ուղղորդված եւ օրինականության հետ որևէ աղերս չունեցող գործընթաց է։ Մի պրոցես, որտեղ կա անուն, կա ձևական փաստաթղթաշրջանառություն, այդ ձևական փաստաթղթաշրջանառությունը կնքող ինչ-որ դատավոր։ Սրանից ավել ինչ-որ մի բան ակնկալել այսօր բացարձակ չկա։ Բայց այս քննիչ հանձնաժողովի նպատակը, մեր կազմով գործունեության նպատակը, իմ ընկալումը այն է, որ պիտի ունենա նպատակ մաքսիմալ բացահայտելու բոլոր մանրամասնությունները, հնարավոր ապացույցները, ցուցմունքներից մինչև փաստական տվյալներ, որոնք իշխանության փոփոխությունից հետո սրանց համար եւս մեկ քրեական գործի հատոր են դառնալու։ Եթե թույլ տաք մի քանի շեշտադրումների անդրադառնամ, նաև հարցադրում հնչեց դրա վերաբերյալ, հարգելի գործընկերներ, մենք ապրում ենք այն իրականության մեջ, երբ այսօր յուրաքանչյուր դատավոր ոչ թե կայացնում է ինչ-որ մի դատական ակտ, այլ իր դատական ակտով նպաստում է Հայաստանի Հանրապետության լինել-չլինելուն, կամ նպաստում է նրան, որ մեր պետականությունը քայքայվի, կամ փորձում է ազդակ տալ, որ Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունի։ Մենք հասել ենք այդպիսի ջրբաժանի, եւ սա յուրաքանչյուրը պետք է գիտակցի։ Հայաստանի Հանրապետությունում այլևս չեն գործում օրենքներ, չի գործում սահմանադրությունը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ գրված է, որ զինված ուժերը ապահովում են Հայաստանի Հանրապետության տարածքների անձեռնմխելիությունը, սահմանների անձեռնմխելիությունը, տարածքային ամբողջականությունը, բայց զինված ուժերը նահանջն են ապահովում հիմա։ Եվ մեկ անձի պատճառով։ Դա իհարկե Նիկոլ Փաշինյանն է։ Այստեղ երկրորդ կարծիք չկա։ Դատարաններում խնդիրներն էլ պայմանավորված են կրկին այդ մեկ անձի ցանկություններով։ Իսկ այդ մեկ անձի ցանկությունն է կալանավորել բոլորին։ Իրականում այստեղ նույնիսկ համընկնում է ցանկությունները, օրինակ, Արմեն Դանիելյանի եւ այս իշխանությունների։ Մենք ունենք պաշտոնական վիճակագրական տվյալներ, որ 80%-ից ավելի կալանավորման միջնորդությունները բավարարվել են։ Դուք պատկերացնում եք դա ինչ թիվ է։ Ինչ վերաբերում է քննիչ հանձնաժողովի իրավասությանը, քննիչ հանձնաժողովի իրավասության մասով ձեր վկայակոչած մտահոգությունը այն հարցի հետ էր կապված, որ մակագրման համակարգը առգրավվել է մի քրեական գործի շրջանակներում եւ իբրև մենք պետք է այդ քրեական գործի քննությանը միջամտենք։ Մեզ այդ քրեական գործը հետաքրքիր չի։ Մեզ հետաքրքիր է մի բան, ոնց կարա 21-րդ դարում մակագրման համակարգը հերիք չի առգրավվի, լավ, դրանից հետո այլընտրանք չստեղծվի, այդ բանն է, չգիտեմ, ներողություն եմ խնդրում համեմատության համար, iPhone-ի բաղադրատոմսն է, ինչն է, կամ չգիտեմ, ռեցեպտ է հատուկ, որը մի հատ են թաքուն սեյֆում է պահած, այդ թաքուն սեյֆի բաղադրիչը տարել են, էլ չեն կարողանում ստեղծեն։ Էլ լուրջ եք ասում։ Պարզ է, չէ՞, պատասխանն էլ գիտենք։ Բայց նույն հանրությանը պետք է փոխանցենք, թե օրինակ հանրությանը ինչպես են փորձում այս անգամ մոլորեցնել։ Օրինակ, երբ հանրությանը փորձում էին մոլորեցնել ասելով, որ նոյեմբերի 9-ի թուղթը դա նախկիններն են ստորագրել, ու դա 6 ամիս ամեն կերպ փորձեցին քարոզել, то նույնիսկ 6 ամիս է, չէ, ավելի։ Դրանից հետո եկան ազգային ժողովում, ասեցին, որ հպարտ են, որ այդ թուղթը ստորագրել են, որ մարդիկ փողոցում մոտենում են, իրենց շնորհակալություն են հայտնում, որ նոյեմբերի 9-ն են ստորագրել։ Բայց չգիտեին մարդիկ, հետո իմացան։ Համարենք մի քանի հոգի էլ իրականում այդ ժամանակ մեր հայրենակից, մեր քույր ու եղբայր պատկերացրեց, որ փաստորեն իրենց մի տարի խաբում էին։ Այս ճշմարտության կոմունիկացիան հենց եւս դիմադրության տեսանկյունից առանցքային է։ Որտեւ ես ունեմ օրինակ այն համոզմունքը, որ մեր հայրենակիցներից շատ շատերը ուղղակի տեղեկատվական աղետի զոհ են։ Այն տեղեկատվական աղետի, որ այս իշխանությունը իր ֆեյքերով այնպիսի ջանասիրությամբ է գեներացնում։ Եթե այս իշխանությունները այն ջանասիրությունը, որը գործադրում են կալանավորման հարցերում, ֆեյքերի հարցերում եւ ոստիկանական ռեպրեսիաների հարցերում, այդ ամենը ուղղեին մեր պաշտպանությանը եւ անվտանգությանը, մենք չէինք կարող լինել այսպիսի իրավիճակում։ Հիմա էլ այդտեղ ուրիշ հարց է առաջանում, բայց ոնց է ստացվում այս երեք թվարկածս ուղղություններով այդպիսի արդյունավետություն են ցուցաբերում, բայց մնացած հարցերում պարզվում է դե զինված ուժերը շատ խոցելի վիճակում են, վայ գիտեք ախր հո, չգիտեմ, Սև լճի համար հո պատերազմ չէինք սկսելու, պարզվում է նահանջի հրաման է տալիս Նիկոլ Փաշինյանը, բայց հետո ասում է նահանջի հրաման տվողը պետական դավաճան է։ Ու գիտեք, չէ՞, սա ինչ տրամաբանությամբ է արվում, որովհետև ունեն համոզմունք, որ մեր հայրենակիցներից շատ շատերը չեն հիշում նույն Սև լճի պատմությունը, չեն հիշում, թե հենց նույն ինքը ինչպես գործընկերոջս Աննա Գրիգորյանի հարցին ի պատասխան ասեց, որ հենց հրամանը նահանջելու ինքն է տվել։ Այս սա է կոչվում մանիպուլյացիան։ Մեկ բան էլ ասեմ եւ խնդրեմ ձեր հարցը կտաք։ Երեկ տեղի էր ունեցել իմ կողմից քաղաքացիների ընդունելություն ազգային ժողով, պետական իրավական հարցերի հանձնաժողովի որպես պատգամավոր ունեցել էի քաղաքացիների ընդունելություն։ Քաղաքացիներից շատերը, որքան որ հասկացա ընթացքում, տեղյակ չէին, որ հենց ես եմ ընդունելությունը կատարելու։ Որովհետև կային քաղաքացիներ, որոնք ակնհայտորեն այլ քաղաքական հայացքներ ունեին եւ մի քիչ կարելի ասել այսպես անհարմար դրության մեջ հայտնվեցին։ Ես իհարկե փորձեցի մի քիչ միգուցե որպես փաստաբան հիշելով անցյալս իրավաբանական խորհրդատվություն էի տրամադրում, որքանով որ հնարավոր էր, բայց ինչն էր ամենահետաքրքիրը, այս իսկապես ուզում եմ ձեզ ներկայացնել։ Քաղաքացիներից մեկը, որը ակնհայտորեն դեռ հավատում էր այս իշխանություններին, պատմեց իր խնդրի մասին, որը վերաբերում է մի իրավիճակի, որ պատկերացրեք, դատավորը կայացրել է դատավճիռ, բայց իր սիրելի իշխանությունների հարկադիր կատարման ծառայությունը, դե մարդիկ զբաղված են, մի խոսքով այդ դատական ակտի հետ որևէ գործ չեն անում, հավես չունեն կարողը, մի խոսքով։ Շատ մեղմորեն փորձում էր քննադատել հարկադիր կատարման ծառայության։ Գիտեք, մեր հայրենակիցներից, որոնք այդպես դեռ հավատում են այս իշխանություններին, գրեթե բոլոր պետական օղակները մեղավոր են, բայց այ Նիկոլ Փաշինյանը մեղավոր չի, որտեվ ինքը տեղյակ չի, որ այդ մյուսները այ տենց մեղավոր են։ Մի խոսքով, հարց եմ տալիս, ասում եմ, իսկ ով է դատավորը եղել, որ այդ դատական ակտը կայացրել է ի օգուտ քաղաքացու։ Պարզվեց, քաղաքացիական գործեր, դատավորը Զարուհի Նախշքարյանն էր։ Զարուհի Նախշքարյանը այն դատավորն է, որ ներկայիս արդարադատության նախարարը չի զլացել մի քանի հատ կարգապահական վարույթներ է հարուցել դատավորի նկատմամբ։ Զարուհի Նախշքարյանը այն դատավորն է, որը բացառապես վայելում է փաստաբանների սերն ու համակրանքը։ Այդ մեր հայրենակիցը, ում մասին պատմում եմ, ֆինանսական խնդիրներ էլ ուներ ու հանրային պաշտպանի օգնությամբ է դիմել դատարան։ Պատկերացրեք, այսինքն մյուս կողմը փաստաբանով է կռվել իր դեմ։ Այս քաղաքացին Զարուհի Նախշքարյանի նախագահությամբ հաղթել է գործը։ Պարզվում է, դատավորն էլ ինչ էր արել նույնիսկ։ Մի բան, որ շատ քիչ դատավորներն են անում։ Ծանոթանալով գործին գնացել էր տեղում, ծանոթացել էր իրավիճակին։ Որպեսզի պարզի հիմա, տարածքային վեճին էր վերաբերում հարցը, դատավորը գնացել էր տեղում, ծանոթացել էր։ Ես առանց որևէ մի դիտարկում անելու լսեցի, ասեցի լավ դատավոր էր, բա շատ լավ դատավոր էր, այնքան ուշադիր, այնքան խորացավ հարցի մեջ եւ այլն։ Հա, ասում եմ, բա հա, ասում եմ, իսկ գիտեք, որ այս իշխանությունները այդ դատավորի նկատմամբ հերիք չի ոչ թե մի հատ, այլ մի քանի հատ կարգապահական վարույթներ են հարուցել։ Իսկապես նենց մարդկայնորեն զարմանք տեսա իր դեմքին։ Հիմա հարց է առաջանում, չէ՞, ինչպես է նույն Զարուհի Նաշքարյանի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցվում, որը սա իրական պատմություն էր։ Բայց այ Արմեն Դանիելյանի նկատմամբ երբեք։ Դե ոնց կարելի է Արմեն Դանիելյանի նկատմամբ։ Կամ հիմա դուք էլ կասեք, բա Մուշեղյան Հրաչի նկատմամբ ինչի կարգապահական վարույթ չեն հարուցում։ Այ հարգելի գործընկերներ ջան, Մուշեղյան Հրաչը այն քննիչն է, որ 18 թվականին 300.1 հոդվածով մեղադրանք առաջադրելու որոշում կայացնողն է։ Այն որոշում կայացնողն է, որը հետո պարզվեց, որ հակասահմանադրական է։ Բա հարցը չի առաջանալ, օրինակ, մի քանի տարի անց, կարծում եմ, ինչ մի քանի տարի, մի քանի ամիս, հարցը չի առաջանալու, օրինակ, պարոն Մուշեղյան, բա որ 300.1 հոդվածով մեղադրանք էիք առաջադրում, բա ձեզ չէին ասում, որ կարող է հակասահմանադրական է այդ հոդվածը։ Ասելու է, ասում էին, փաստաբանները շատ էին ասում։ Բա դուք ինչ էիք անում, պարոն Մուշեղյան։ Տալու են, չէ՞, այդ հարցը։ Սա է։ Տվեք ձեր հարցը։ Ներողություն եմ խնդրում, ես ձեր հարցին մոռացա անդրադառնամ պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահի վերաբերյալ։ Շատ կարճ, հա, եթե պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահան մեղք գործած չլիներ իր մասնագիտության հանդեպ եւ այն միջազգային մարդասիրական իրավունքը, որ ինքը ամեն պատեհ եւ անպատեհ առիթին մեջ բերում է, գոնե իրեն հնարավորություն կընձեռեր հանձնաժողովի նիստերում կամ իր թիմակիցների հետ շփումների մեջ ասելու, որ այն ինչ որ դուք արեցիք Սահմանադրական դատարանի հետ, կամ անցյալում ասեր, որ այն ինչ որ դուք պատրաստվում եք անել Սահմանադրական դատարանի հետ, անօրինական է, եւ վաղը մյուս օր Հայաստանի Հանրապետության դեմ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը ունենալու է կոնկրետ վճիռ։ Եթե ինքը իր մասնագիտության հանդեպ մեղք գործած չլիներ, կասեր իր թիմակիցներին, որ վիրավորանքը չի կարելի քրեականացնել, որովհետեւ դուք հիմա բազմակարծության ու խոսքի ազատության հանդեպ կոնկրետ ոտնձգություն եք կատարում։ Հետևաբար դրանց մտքերը, դիտարկումները այլևս գոնե իրավունքի ու ցանկացած այլ մասնագիտական ոլորտի տիրույթում քննարկել չի կարելի, որովհետեւ մարդիկ հրահանգավորված ստանում են կողմ քվեարկելու որոշումները եւ այդ որոշումները քննարկման ենթակա չեն իրենց համար։ Խնդրեմ։ Երեկվանից գիտենք, որ ակցիաներ է իրականացվում եւ քաղաքացիները պահանջում են, որպեսզի սահմանազատման, սահմանագծման վերաբերյալ փաստաթուղթը Նիկոլ Փաշինյանը հանրայնացնի եւ նշում են, որ պետք է այն իրականացվի հանրաքվեի միջոցով։ Ձեր դիտարկումը իրավական առումով ինչպես պետք է դա կազմակերպվի, հատկապես երբ իշխանությունը նշում է, որ զրոյական կետից են սկսելու սահմանագծումը եւ սահմանազատումը։ Շնորհակալություն։ Եթե կարելի է նման աղբյուրների մի անդրադարձեք, ուղղակի բոլոր դեպքերում։ Հաշվի առեք 44-օրյա պատերազմի ընթացքում Ստեփանակերտում, երբ մենք արդեն իսկ ունեինք բավականին մեծ թվով զոհեր, մարդով, որ դեմքին ժպիտի լայնության անսահմանափակ ծավալով լուսանկարահանվում էր, կարծում եմ նման մարդկանց պետք չի հղում տալ երբևէ։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, դուք գիտեք, կարող եք սկսել մեկ այլ կողմից, եւ ես սա ուզում եմ մեր հայրենակիցներին եւս շատ շիտակ ասել։ Դուք աշխարհում չեք գտնի մեկ երկրի ղեկավար, որը հանդիսանում է մի հանրապետության, որը ունի սահմաններ, որոնք գտնվում են իր միջազգայինորեն ճանաչված տիրույթում, որը եւ ինքը պաշտպանել է 30 տարի, խոսքը պետության մասին է, ոչ թե անձի, հա, ու ինքը սկսի խոսալ, ինչ որ քարտեզներով արդեն իր համար գծեր նշումներ անելու տրամաբանությամբ։ Չեք գտնի մեկ օրինակ։ Ուզում եք նայեք նույնիսկ 20-րդ դարի ամենասկզբի ժամանակահատվածը, չեք գտնի նման մարդու։ Պետք է մարդը չսիրի իր երկիրը, որ տենց անի։ Ուղղակի չսիրի։ Ամեն մարդ միշտ, երբ պատասխանատվությունն է ստանձնում պետության, մտածում է, կարամ մի սանտիմետր առաջ կամ։ Չէ, սա տրամաբանական բան է։ Կամ գոնե մի սանտիմետր հետ չգամ։ Էդ էլ գոնե չի, դա պարտականությունն է։ Հայաստանի Հանրապետությունը ոնց կարա ունենա մի մարդու, որը խոսում է, ասում է, գիտեք ինչ կա, Հայաստանի Հանրապետության տարածքը ներխուժ է թշնամին, բայց բալանս չի խախտվել, որտեվ մենք ինչ-որ թվի քարտեզներով դրա սենց նայում ենք, գիտեք, նորմալ է։ Դուք հա, այստեղ ես չգիտեմ, իրավաբանությունը այստեղ շատ անհանգստացած մի անկյունում լուռ նստած է։ Եվ ոչ միայն իրավաբանությունը, այլ սենց ավելի կոնկրետ ասեմ, քրեական իրավունքը հատկապես։ Փողոցն էլ Վազգեն Սարգսյանը պետք է լինի, որտեղ սենց լուռ, անհանգիստ կամ անհանգիստ է չեն։ Ինչ վերաբերում է հանրաքվե կամ ոչ։ Իհարկե հանրաքվեով է, եւ սա էլ ի դեպ ոչ թե մեկնաբանման հարց է, սա սևը սպիտակով սահմանադրության մեջ գրված է։ Հանրաքվե պետք է լինի, սահմանադրական դատարանում պետք է վերահսկողության առարկա լինի, դրանից հետո էլ ազգային ժողովում քննության առարկա դառնա։ Ուրիշ տարբերակ չկա։ Սա է ընթացակարգ։ Այսինքն ոնց սա թաքուն պահել ժողովրդից, դե շատ պարզ ձևի, ոնց ամեն ինչն են թաքուն պահում։ Այդ ոնց ստացվեց, որ ամեն ինչ այս մարդիկ իբրև ժողովրդավարն են, բայց ամեն ինչ թաքուն են պահում ժողովրդից։ Ու ի դեպ այս անգամ իրենք հենց ուղիղ ասեցին, որ թաքուն են պահում, որտեվ շատ նուրբ բանակցությունների մեջ են կամ փխրուն բանակցությունների մեջ են։ Ոնց է լինում փխրուն բանակցություններ, երբ մենք այս մարդկանց, այս խմբի ամեն օրյա իշխանությունից ունենում ենք տարածքային կորուստներ, ունենում ենք ցավալիորեն զոհեր, Ունենում ենք քաոս, ունենում ենք ռազմագերիներ, ունենում ենք պերմանենտ անհանգստություն մարդկանց մոտ։ Ես խոսում եմ մեր հայրենակիցների հետ, գրեթե բոլորի մոտ ներքին տագնապ կա։ Ներքին տագնապ։ Մարդիկ երեկ, օրինակ, իրենց առօրյայով ապրում են, մեկ էլ իմանում են, որ մենք երեկ էլի զոհ ունենք, որտեղ Վարդենիսի ուղղությամբ կրակահերթ ա եղել։ Դուք հասկանում եք մենք ուր ենք հասել։ Այս մարդիկ անվտանգության հետ առնչություն չունեն։ Իրենք պատկերացնում են, որ կարելի է գալ հպարտորեն ասել, որ տվել եմ նահանջելու հրաման։ Ի վերջո նահանջելու հրաման տալը հպարտանալու բան չի։ Դա պետք է 10 անգամ արդարացնես, թե ինչի համար ես նման հրաման տվել։ Այս մարդիկ դա հպարտորեն են ասում։ Կրկին անդրադառնալով կարճ հարցին, իհարկե պետք է լինի սահմանադրությամբ սահմանված կարգով։ Կլինի թե ոչ, եթե նույնիսկ գաղտնի են դա պահում, ես չեմ պատկերացնում դա ոնց պետք է լինի սահմանությանը համապատասխան։ Եթե մի փոքր հավելում թույլ կտաք, Վազգեն Սարգսյան փողոցում նստած իրավագիտության մասին, այնտեղ երկու անհանգստացման հիմա խնդիր կա, իրենք իրենց անհանգստությունը փարատում են աշխատավարձի բարձրացմամբ, եթե չեմ սխալվում, մոտ 2 միլիոն, հա, եւ երկրորդ հանգամանքը Վազգեն Սարգսյանի իրավագիտության փողոցում նստած իրավագիտության մասին, դա այն հայտնի խորհրդականն է, որը ամեն անգամ չի խորշում, չնայած ինքը իրավապահ համակարգում աշխատող չակերտավոր խորհրդական է, ամեն անգամ այս իշխանության եւ Նիկոլ Փաշինյանի մտքերը արտահայտող գրառումներ կատարելն է, որը ոչ մի կապ չունի այն ֆունկցիաների հետ, որը սահմանադրությունը եւ դատախազության մասին օրենքը դնում է կոնկրետ այդ անձանց եւ այդ կառույցի վրա։ Ինչ վերաբերվում է զրոյական կետին, դուք զրոյական կետի մասին նաեւ հիշատակեցիք, այդ զրոյական կետը մենք մի անգամ արդեն տեսել ենք Արցախի հետ կապված, երբ այս մարդիկ Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ողջ կապիտալը կուտակած, Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածություններն էլ վրադիր թողեցին մի կողմ եւ եկան սկսեցին զրո կետից, զրո կետից, որտեղ իրենց պետք է խորհրդատվություն տրամադրեր կիրթ եւ կառուցողական Ալիևը։ Միգուցե այս զրո կետն էլ հերթական անգամ կիրթ եւ կառուցողական Ալիևի այս անգամ արդեն քարտեզագիտության ոլորտում գիտելիքները պիտի ստուգեն եւ իրար հետ խորհրդակցություն իրականացնեն։ Այս մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերաբերյալ խախտումն ու ոտնձգությունը փորձում են ներկայացնել այն հիմնավորմամբ, անհեթեթ եւ դատարկ հիմնավորմամբ, որ Հայաստանի Հանրապետության սահմանները ճշտված եւ ճշգրտված չեն, դա է խնդիրը։ Ինձ թվում է սրանից այն կողմ ավելի մեծ պետական դավաճանություն արձանագրել, քան այս արտահայտության բարձրաձայնումն է իշխանության տարբեր ուսապարկերի կողմից, ուղղակի հնարավոր չէր։ Շնորհակալություն։ Մի հարց ես տամ, այո, որ քաղաքացիներից հիմա ես հնչեցնեմ սա, ես նաև կապանցիներից եմ ձեզ փոխանցում այս հարցը, ասում են, որ այն ինչ դուք պատմում եք, թե ինչքան վատն են, քխն են, դավաճանն են եւ այլն, մենք այդ բոլորը գիտենք, որովհետեւ դուք այդտեղ նայում եք տեսանյութերով, մենք այստեղ մեր մաշկի վրա զգում ենք այդ վախը, տագնապը եւ մենք պաշտպանված չենք ու չգիտենք ով է տալիս այն երաշխիքը, որ իրիկունը, ասենք, հարևանի տնից գալուց չենք գերեվարվելու։ Եվ հիշեցնում են ԱԱԾ-ի այն զվարճալի հաղորդագրությունները, որ արագ քշեք, չընկնեք գերի, SMS ուղարկեք, զանգեք, իրենց համար սա աբսուրդ էր։ Եվ այս պայմաններում ասում են, ինչքան կարելի է լեզվակռվի մեջ մտնել Նիկոլ Փաշինյանի եւ նրա թիմի հետ, եւ ինչքան կարելի է ասել, որ դուք քխ եք։ Դուք երկուսը դոմինանտ ուժեր եք, դուք երկուսը Հայաստանում ընդդիմադիր հիմնական տրամադրությունները գեներացնողներն եք, մինչև երբ ենք հանդուրժելու եւ ինչու եք դուք օրենսդրական աշխատանքներով պայքարում, այլ ոչ թե ուղիղ։ Սա փոխանցում եմ ուղղակի այդ մարդկանց շուրթերով ինձ հասցված հարցերը։ Շնորհակալ եմ։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ այսօր Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի իրեն անվտանգ ու ապահով զգալ չի կարող։ Ես իհարկե հասկանում եմ, որ սահմանային գոտիներում գտնվող քաղաքացիների մոտ դա օրհասական պայքար է վերածվում, բայց Հայաստանի Հանրապետությունում այս պահի դրությամբ իշխանության ուղղակի պարտականությունը ապահովել քաղաքացիների կյանքի իրավունքը ոչ մի երաշխիքային եւ բովանդակային ընկալում չունի, որտեւ այսօր Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, ազգային անվտանգությունը բացառապես զբաղված են մաքսիմալ շատ ախրանիկներ տրամադրելով Նիկոլ Փաշինյանին, մաքսիմալ նոր մեքենաներ գնելով, որոնց իրենց զրահապատության շերտերով ավելի շատ են, որոնք ավելի են սենց Նիկոլ Փաշինյանի պաշտպանվածության գործոնը ավելացնում, որոնք ավելի շատ են կարողանում իրեն մեկուսացնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, որոնք ավելի շատ են իրեն կարողանում մեկուսացնել այն ճշմարտությունից եւ այն դառը իրականությունից, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում առկա է։ Ինչ վերաբերում է պայքարի ձևերի մասին, ես վստահ եմ, որ նկատելի է Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովում գործող ընդդիմության այն ամենակարևոր գործելաոճերից մեկը, որը ես շատ հակիրճ կարող եմ նկարագրել այսպես. առաջարկվող անհեթեթ եւ Հայաստանի Հանրապետության օրհասական խնդիրների հետ կապ չունեցող օրակարգի քննարկմանը, քվեարկմանը չմասնակցել։ Այսինքն մենք չենք գնալու քննարկենք քաղաքացիների անձնագրերի հետ կապված ինչ-որ օրենսդրական նախաձեռնություն, երբ այդ քաղաքացիների անձնագիր ունենալու իրավունքը այսօր Հայաստանի Հանրապետությունում ուղղակի վտանգված է, որտեղ եթե մենք չենք ունենալու ինքնիշխանություն, եթե այս պետության ղեկին նստած, չգիտեմ ոնց հայտնված մարդկանց գերնպատակը մեր երկրի անվտանգային եւ տարածքային ամբողջականության խնդիրները ներկայացնել որպես դե չճշտված սահմաններով պայմանավորված ինչ որ փոքրիկ կոնֆլիկտներ եւ իրենց խաղաղությունը, խաղաղության բանաձևումը այն է, որ Հայաստանը ամեն դեպքում պիտի ունենա զոհեր, գերիներ եւ վիրավորներ, ես այս տրամաբանության մեջ իրենց հետ խոսելու անկեղծ ասած ոչինչ չեմ տեսնում։ Այսօր ընդդիմադիր ուժերը Հայաստանի Հանրապետության խորհրդարանում եւ խորհրդարանից դուրս գտնվող իրական ընդդիմադիր ուժերը, որոնք չեն պատկերացնում Նիկոլ Փաշինյանի գոյությամբ եւ չեն պատկերացնում այլընտրանք, քան Նիկոլ Փաշինյանի դատապարտումն ու բանտ գնալը, ունեն մեկ հիմնական նպատակ՝ բարձրաձայնելու այն իրականությունը, որը կա, եւ այդ իրականության բարձրաձայնման արդյունքը վերածել նաեւ գործողությունների։ Այդ գործողության միակ բավարար արդյունքը ինձ համար կլինի այն, որ Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյան եւ իր խմբականուն ազգանունը այլևս հիշատակվի բացառապես քրեաիրավական տիրույթում։ Ես հետեւյալը կցանկանամ ասել. Կապանի մեր հայրենակիցները, Գորիսի մեր հայրենակիցները, Սիսիանի, Վարդենիսի, կարող եմ մի բան ասել, որ իրենց մտահոգությունների մեջ, իրենց քննադատության մեջ որոշ հատվածներում կամ որոշ իմաստով ես նույնիսկ կարող եմ ասել, ընդունում եմ այդ քննադատությունը։ Պետք է լինենք ավելի ակտիվ, այո։ Լինելու ենք ավելի ակտիվ, վստահ։ Բարձրացնելու ենք մեր հասարակության, մեր հայրենակիցների դիմադրողականությունը, վստահ։ Դիմադրելու ենք այս ամեն ինչին, վստահ։ Եւ այս իշխանությունները ինչ են լինելու, հեռանալու են։ Դրանից հետո հարցը կդիտարկենք այն քրեաիրավական տիրույթում, իրավական տիրույթում, որը հիմա լուռ եւ ոչ հանգիստ, այլ շուտ հենց հանգիստ նստած են։ Ինչու պայքար չեն սկսում Սյունիքի, չէ՞ որ Սյունիքն է այս պահին ամենաթեժ կետը նաև տարածաշրջանում, առաջարկվում է ձեզ պայքարը սկսել Սյունիքից։ Տիկին Բադոյան, հետեւյալը կասեմ, մեր հայրենակիցներից շատ շատերը կարող են ունենալ իրենց պատկերացումը եւ դրանում կարելի ասել մեր հայրենակիցները միշտ էլ, եթե տեսնում են ճանապարհը այս իշխանությունների րոպե շուտ հեռանալու, ճիշտ են։ Բայց դրա համար ինչ է պետք անել։ Պետք է պարզապես համազգային, համախմբման եւ դիմադրողականության բարձրացման կոնկրետ գործողություններ, որի ուղղությամբ տեղեկություններ դուք վստահ կստանաք նաեւ առաջիկայում։ Ավելի արդյունավետ ենք լինելու, ավելի ակտիվ ենք լինելու։ Եւ այս իշխանությունները, նորից եմ ասում,